Բարև ձեզ, ուղիղ եթերում Ազատություն TV-ն է։ Քիչ հետո այս հրահոքում կմեկնարկի Եվրոպայի խորհրդի տեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսի մամլոասուլիսը, որի ընթացքում կտրվեն առաջին գնահատականները միջազգային միակ դիտորդների մայիսի 5-ի Երևանի ավագանու ընտրություններին վերաբերվող։ Տեղեկացնենք, որ այս տարի միջազգային դիտորդների թիվը ընդամենը 12-ի է հասնում։ Հիշեցնենք նաև, որ 2009 թվականին Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ դիտորդները 15 հոգի էին եկել Երևան։ Տեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսը Եվրոպայի խորհրդի այն հաստատությունն է, որը այդ կազմակերպության ներսում ներկայացնում է տեղական ինքնակառավարման եւ տարածքային կառավարման մարմինները։ Նախքան սկսվի այսօրվա զեկույցը, որի ընթացքում մենք կհասկանանք, թե ինչ գնահատականներ են հնչելու այս ընտրություններին, հիշեցնեմ, որ 2009 թվականին ընդհանուր առմամբ ընտրությունները դրական էին որակվել։ Նրա ըստ դիտորդական առաքելության ընտրությունների ընդհանուր կազմակերպվածությունը համապատասխանում էր եվրոպական չափանիշներին եւ արձանագրվում էր զգալի առաջընթաց համեմատած Երևանի 2008 թվականի թիմ ընտրությունների հետ։ Թեպետ նշվում էր նաեւ նախորդ զեկույցի ժամանակ բացթողումների մասին, սակայն ասվում են նախորդ զեկույցում, որ դրանք շատ չեն ազդել ընդհանուր առմամբ ընտրությունների որակի վրա։ Դիտորդներն արձանագրել են, որ վերջնական զեկույցը նույնպես շատ փոփոխությունների չի ենթարկվել եւ օրինականության ընտրությունների օրինականության վրա ազդեցություն ունենալ չի ունեցել։ Հիմա քիչ հետո արդեն կսկսի այսօրվա մամուլի ասուլիսը, որի ընթացքում մենք կհասկանանք, թե այս անգամ միակ միջազգային դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունը ինչպիսի գնահատականներ կտա Երևանի ավագանու այս ընտրություններին։ On behalf of the Congress of Local and Regional Authorities of the Council of Europe in Strasbourg, I welcome you to this press conference. Եվրոպայի խորհրդի տեղական եւ շրջանային մարմինների կոնգրեսի անունից, որի գլխամասարային գրասենյակը գտնվում է Ստրասբուրգում, ուզում եմ ձեզ ողջունել այս մամլոասուլիսին։ As you know, we have observed yesterday's elections in Yerevan, and our head of delegation, Mr. Stuart Dixon from the United Kingdom, will now present our preliminary conclusions of yesterday and of the days before, of our meetings we had held before. Երևի դուք տեղյակ եք, որ երեք մենք դիտորդական առաքելություն ենք անցկացրել Երևանում տեղի ունեցած ավագանի ընտրությունների ժամանակ, եւ մեր պատվիրակության ղեկավար պարոն Stuart Dixon-ը, որը ներկայացնում է միայն սահմանությունը, այժմ ձեզ կներկայացնի մեր դիտորդական առաքելության նախնական արդյունքները։ Just a technical information. In the course of the next hour, there will be also the press statement in Armenian language available on the COE.am website, but it will take some time and you will have access to this Armenian version. Ձեզ ուզում եմ տեղյակ պահել, որ մեկ ժամվա ընթացքում COE.am ինտերնետային կայքում մենք կտեղադրենք մեր մամլո հաղորդագրության հայերեն տարբերակը, պարզապես մի քիչ համբերություն, հիմա այդ տեքստը հայերեն թարգմանելու գործընթացում է։ Well, good afternoon, ladies and gentlemen. My name is Stuart Dixon. I am a member of the Northern Ireland Legislative Assembly in the United Kingdom. Բարելույս տիկնայք եւ պարոնայք, իմ անունն է Stuart Dixon, ես հանդիսանում եմ Միացյալ Թագավորության Հյուսիսային Իռլանդիայի օրենսդրական ժողովի անդամ։ On behalf of the delegation of Congress of Local and Regional Authorities, I'm pleased to present to you preliminary conclusions following yesterday's observations of the elections for the Yerevan Council of Elders. Տեղական եւ շրջանային մարմինների կոնգրեսի պատվիրակության անունից ուրախ եմ ձեզ ներկայացնել մեր երեկվա Երևանի ավագանու ընտրությունների դիտորդական առաքելության նախնական արդյունքները։ You may know that the Congress of Local and Regional Authorities is a political assembly including more than 600 local and regional elected representatives from 47 Council of Europe member states.
Երևի դուք տեղյակ եք, որ տեղական եւ շրջանային մարմինների կոնգրեսը դա մի քաղաքական ժողով է, որը իր մեջ ներառում է Եվրոպայի խորհրդի 47 անդամ պետությունների 600 տեղական եւ շրջանային ընտրված ներկայացուցիչներից։ The assessment of the grassroots level of democracy is one of our core missions. Ժողովրդավարության տեղական մակարդակի գնահատականը մեր առանցքային նպատակներից մեկն է։ Armenia has joined the family of Council of Europe member states in 2001, and by doing so accepted to respect our common values, in particular the fundamental principles of Europe's electoral heritage. Հայաստանը անդամակցեց Եվրոպայի խորհրդի անդամ պետությունների ընտանիքին 2001 թվականին եւ անելով դա Հայաստանը ընդունեց, որ այն հարգելու է այն ընդհանուր արժեքները, որ գոյություն ունեն Եվրոպայի խորհրդի անդամ պետություններին, մասնավորապես Եվրոպայի ընտրական ժառանգության հիմնարար սկզբունքները։ This is why a Congress delegation composed of 12 members from 9 European countries was invited to Yerevan to observe the vote of the members of the City Council. Դա է պատճառը, որ Եվրոպական երկրների 12 անդամներից կազմված պատվիրակությունը ներկայացնելով կոնգրեսը հրավիրվել էր Երևան, որպեսզի ներկա գտնվեր Երևան քաղաքի ավագանու ընտրություններին եւ դիտորդական առաքելություն իրականացնել։ And also as a consequence that of the mayor of the Armenian capital. Եվ Երևանի ավագանու ընտրությունների արդյունքում ընտրվելու է նաեւ Երևանի քաղաքապետը։ Let me add that yesterday the Congress of Local and Regional Authorities was the only international organisation to monitor these elections. Թույլ տվեք ավելացնել նաեւ, որ տեղական եւ շրջանային մարմինների կոնգրեսը 3 միակ միջազգային կազմակերպությունն էր, որ մշտադիտարկում իրականացրեց այս ընտրություններում։ All in all, the members of our delegation were deployed to more than 100 polling stations in the 13 electoral districts of Yerevan and observed the electoral process from the opening hour to the closing hour, including the count. Ընդհանուր առմամբ մեր պատվիրակության անդամները տեղակայված են 13 ընտրատարածքների ավելի քան 100 ընտրատեղամասներում եւ մենք դիտարկեցինք ընտրական գործընթացը բացման պահից սկսած մինչեւ փակման ժամը ներառյալ քվեների հաշվումը։ Before giving you feedback on the observations made by our delegation on election day, I would like to speak about the meetings which we held from Wednesday the 1st of May on and about specific issues raised by our interlocutors. Նախքան մեր դիտարկման արդյունքների ներկայացումը, որը մենք արեցինք հենց ընտրությունների օրը, ես կցանկանայի խոսել այն հանդիպումների մասին, որը մենք ունեցանք մայիսի 1-ի չորեքշաբթի օրվանից սկսած եւ դրան հաջորդող մի քանի օրերին, եւ մենք մեր զրուցակիցների հետ բարձրացեցինք մի շարք հարցեր, որ մեզ հետաքրքրում էին։ You may know that our programme included briefings with members of the diplomatic corps, NGO and media representatives, mayoral candidates registered by the parties, and with governmental representatives. Երևի դուք տեղյակ եք, որ մեր ծրագրում մենք ներառել էինք հանդիպումներ դիվանագիտական կորպուսի, հասարակական կազմակերպությունների, լրատվության միջոցների ներկայացուցիչների, քաղաքապետի տեխնացուների, որոնք գրանցված են կուսակցությունների կողմից, ինչպես նաև կառավարության ներկայացուցիչների հետ։ In a nutshell, we were informed about the following matters of concern in respect of yesterday's elections. Ընդհանուր առմամբ մեզ ներկայացրեցին երեկվա ընտրությունների հետ կապված մտահոգության հետևյալ թեմաները։ There were questions of those citizens who do no longer live in Yerevan but have stayed on the population register and thus on the voters list. Հարց բարձրացվեց այն քաղաքացիների մասին, որոնք այլևս չեն բնակվում Երևան քաղաքում, բայց մնացել են բնակչության ռեգիստրում եւ դրա արդյունքում ներառված են նաեւ ընտրողների ցուցակում։ We from the Congress believe that this problem needs to be addressed by the authorities in order to avoid potential misuse and of particular importance from the grassroots perspective, since local issues should be decided by those citizens who actually live in a specific community. Մենք
կոնգրեսում հավատում ենք, որ այս խնդրին պետք է անդրադառնալ եւ իշխանությունները պետք է այս հարցին լուծում գտնել, որպեսզի կարողանանք խուսափել տեղական մակարդակով կարևորություն նշանակող այս հարցի չարաշահումից, քանի որ տեղական հարցերը այն հարցերն են, որոնք պետք է լուծվեն այն քաղաքացիների կողմից, որոնք փաստացիորեն բնակվում են տվյալ համայնքում։ We received reports by some of our interlocutors about pressure exerted on public service employees to vote in a certain way and also to persuade other voters. Մենք որոշ հաղորդակցություններ ստացանք մեր զրուցակիցներից այն ճնշման մասին, որը կիրառվում է պետական ծառայողների հանդեպ, որպեսզի նրանք այս կամ այն ձևով քվեարկեն, ինչպես նաև համոզեն այլոց, որպեսզի նրանք նույնպես այս կամ այն ձևով քվեարկեն։ Another area raised with us was the recurring issue of vote buying. Մեկ այլ խնդիր, որ բարձրացրեց մեր զրուցակիցների կողմից, դա քվեների գնման հարցն էր։ In respect of these allegations, we urge the Armenian authorities to put an end to this situation in order to ensure an electoral climate without intimidation or cash incentives. Այս առումով, այս մեղադրանքների առումով մենք կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին, որպեսզի վերջ դնեն այս իրավիճակին, որպեսզի կարողանանք ապահովել մի ընտրական միջավայր, որտեղ գոյություն չունի վախի մթնոլորտ եւ որտեղ գոյություն չունի կանխիկ դրամի խթանը։ Regardless of this being either reality or perception, it undermines the trust of the citizen in the electoral system and is therefore harmful. Անկախ այն բանից, թե սա իրականություն է, թե զուտ պարզապես ընկալում, այն խաթարում է քաղաքացիների վստահությունը ընտրական համակարգի հանդեպ, հետևաբար դա վնասակար երևույթ է։ We have noted with satisfaction that the new electoral code of Armenia authorities has undertook a shift from a partisan to a non-partisan model at the level of the Central Election Commission and the constituency electoral commissions, and that stakeholders had an opportunity to become familiar with the provisions of the electoral code. Մենք բավարարվածության նկատեցինք, որ Հայաստանի նոր ընտրական օրենսգիրքը, որը իշխանությունները փոփոխել են, մի անցում է կատարել կուսակցականից ոչ կուսակցական մոդելի, երբ որ խոսքը վերաբերում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ ընտրատարածքային տեղական ընտրաժողովի կազմավորման, եւ դա հնարավորություն է տալիս նաեւ, որպեսզի շահագրգիռ կողմերը հնարավորություն ունենան ծանոթանալու ընտրական օրենսգրքով սահմանված դրույթների հետ։ Generally speaking, we were satisfied to hear that there is some progress in respect of the strengthening of the system of checks and balances and with regard to media freedom and anti-corruption measures. Խոսելով ընդհանուր առմամբ, մենք բավարարված ենք լսել, որ որոշակի առաջընթաց գրանցվել է զսպումների եւ հակակշիռների համակարգի ուժեղացման, ինչպես նաեւ լրատվամիջոցների ազատության եւ հակակոռուպցիոն միջոցառումների առումով։ Let me now turn to the observations of the election yesterday. Այժմ թույլ տվեք անդրադառնամ 3 կատարված միջնադատարկման արդյունքներին։ With the exception of a few incidents in those polling stations visited by the observation team of the Congress, the vote was carried out in a calm and orderly manner and the elections were technically well prepared. Մի քանի միջադեպերի բացառությամբ այն ընտրատեղամասերում, որտեղ այցելել էր կոնգրեսի դիտարկման թիմը, քվեարկությունը իրականացվում էր խաղաղ եւ կանոնավոր ձևով եւ ընտրությունները տեխնիկապես լավ նախապատրաստված էին։ The secrecy of the vote was largely respected and the use of envelopes can be seen as a positively in this respect, though in our opinion, it contributed to the long and tedious vote count at the end of the day. Քվեարկության գաղտնիությունը մեծապես հարգված էր եւ ծրագրերի օգտագործումը կարելի է դիտարկել որպես դրական երևույթ այս առումով։ Չնայած մեր կարծիքով այն նպաստել է ընտրություններից հետո քվեների հաշվման ավելի երկար եւ ավելի հոգնեցուցիչ գործընթացին։ It also seemed that the quality of the ink used for stamping the passports has improved compared to previous elections. It would appear that there was more control in polling stations by the provision that only 15 voters were allowed to enter at the same time. Ինչպես նաև թվում է, որ
Անցյալ ընտրությունների հետ համեմատած անձնագրերում կնիկ դնելու համար օգտագործվող թանակի որակը բարելավվել էր։ Ինչպես նաև տպավորություն է ստեղծում, որ ընտրատեղամասերում ավելի լավ վերահսկողություն է իրականացնում, ներառելով անդրույթը, որ միանգամից 15 ընտրողից ոչ ավել մարդ կարող է գտնվել ընտրատարածքում միևնույն ժամանակ։ The new electoral code ensures clarification on providing assistance to voters in polling stations, and this was a positive on election day. Նոր ընտրական օրենսգիրքը երաշխավորում է նաև պարզավայրումներ աջակցություն տրամադրելու քվեարկողներին հենց ընտրատեղամասերում, եւ սա դրական երևույթ է արձանագրվել հենց ընտրությունների օրը։ In addition, I would like to stress that the composition of precinct election commissions, as stipulated by the electoral code, each party and alliance represented in the Parliament had a representative in the local electoral board, and there were 2 representatives of the constituency electoral commission, ensuring better opportunities for the contesters to scrutinise each other. Իլումն դրա ես կցանկանամ ընդգծել, որ ընտրատեղամասային ընտրական հանձնաժողովների կառուցվածքը, ինչպես սահմանված է ընտրական օրենսգրքով, ներառում էր իրենից խորհրդանում ներկայացված յուրաքանչյուր կուսակցության եւ դաշինքի մի ներկայացուցիչ տեղական ընտրական մարմնի խորհրդում եւ ներկայ էր այդտեղ նաեւ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի 2 ներկայացուցիչ։ Այս ամենը ապահովում էր, որպեսզի մրցակիցները կարողանային հետևել միմյանց։ Turning to the question of cameras present in each polling station and the practice of extensive filming by different stakeholders. Հիմա ես կցանկանայի անդրադառնալ ընտրատեղամասերում արկա տեսախցիկներին եւ տարբեր շահագրգիռ կողմերի կողմից նկարահանումների պրակտիկային։ However, on the one hand, this adds to the transparency of the process. Մի կողմից սա նպաստում է գործընթացի թափանցիկությանը։ However, members of the Congress believe this could be counterproductive, and instead of increasing transparency as it was intended to be, it has the potential to create mistrust among voters about overtly controlled electoral processes. Սակայն կոնգրեսի անդամները գտնում են, որ սա կարող է հակադարձ ազդեցություն ունենալ եւ փոխարենը մեծացնելով թափանցիկությունը, ինչի համար այն նախատեսված է եղել, այն կարող է անվստահություն մթնոլորտ ստեղծել քվեարկողների շրջանում, հաշվի առնելով, որ ընտրական գործընթացը դրանով դառնում է գերվերահսկելի։ Likewise, the use of mobile phones, in particular during the vote counting, were very obstructive, and measures should be taken to limit this practice. They were very distracting. Նմանապես բջջային հեռախոսների օգտագործումը հատկապես քվեաների հաշվելու ժամանակ շատ խոչընդոտող էր եւ պետք է միջոցներ ձեռնարկվեն, որպեսզի սահմանափակեն այս պրակտիկան։ I'd like to turn to the number of domestic observers. Հիմա ես կցանկանայի անդրադառնալ տեղական դիտորդների հարցին։ I would like to mention the extensive number of domestic observers present in polling stations. Կցանկանայի նշել շատ քանակությամբ տեղական դիտորդների ներկայությունը ընտրատեղամասերում։ In the majority of cases, we were unsure about a number of local NGO and media outlets. Their intentions remain ambiguous to members of our delegation, and it could be suggested that these observers were also acting on behalf of political parties or alliances. Դեպքերի մեծ մասում մենք վստահ չենք, թե քանի հասարակական կազմակերպության եւ լրատվամիջոցի ներկայացուցիչ էր այդտեղ ներկա։ Ինչպես նաեւ նրանց մտադրությունները մեզ համար երկի մաս մնացին, մեր պատվիրակության համար նշեցին եւ որոշ դեպքեր եղավ, որոնք մեր հուշում էին, որ այս դիտորդները գործում էին նաեւ քաղաքական կուսակցությունների եւ դաշինքների օգտին։ As mentioned before, there were a few incidents in certain polling stations, such as multiple and carousel voting, and we will follow up on the results of formal complaints in this respect and incorporate this information, if necessary, into our comprehensive written report, which will be prepared over the next few weeks.
Ինչպես արդեն նշվեց, մի քանի միջադեպեր գրանցվեցին որոշ ընտրատեղամասերում, միջադեպեր ինչպիսիք են բազմակի քվեարկությունները, ինչպես նաև կառուսել քվեարկությունները, եւ մենք կհետևենք սրանց արդյունքում պաշտոնապես ներկայացված բողոքների զարգացումներին եւ այս ինֆորմացիան ըստ անհրաժեշտության մենք կներկայացնենք մեր համապարփակ գրավոր զեկույցի մեջ, որը մենք կնախապատրաստենք առաջիկա շաբաթների ընթացքում։ Let me conclude by thanking the Armenian authorities for their valuable support, which has contributed to the success of this Congress mission. Ամփոփելով թույլ տվեք շնորհակալություն հայտնել Հայաստանի իշխանություններին իրենց արժեքավոր աջակցության համար, որը նպաստեց կոնգրեսի այս առաքելության հաջող իրականացմանը։ You may be aware that Armenia is taking over the chairmanship of the Council of Europe in 10 days' time, and that this is a crucial moment for your country and its rootedness in the family of 47 member states. Երևի դուք տեղյակ եք, որ 10 օր հետո Հայաստանը ստանձնելու է Եվրոպայի խորհրդի նախագահությունը, եւ սա չափազանց կարևոր պահ է ձեր երկրի համար եւ նրա ավելի ամրապնդվելու համար Եվրոպայի անդամ պետությունների 47 երկրներից բաղկացած ընտանիքում։ I would, on behalf of the Congress of Local and Regional Authorities, encourage the Armenian authorities to seize the opportunity of this chairmanship and to go ahead with further improvements of the legal framework and electoral practices and the environment in which elections take place. Elections are the bedrock of democracy. Ցանկանայի տեղական եւ շրջանային մարմինների կոնգրեսի անունից քաջալերել հայաստանյան իշխանություններին, որպեսզի օգտվեն նախագահության այս հնարավորություններից եւ բարելավեն իրենց իրավական դաշտը, ընտրական պրակտիկան, ինչպես նաև այն միջավայրը, որտեղ տեղի է ունենում ընտրությունները, որովհետև ժողովրդավարությունը եւ լավ ընտրությունները ձեռք են գրում։ Let me quote in this respect the Council of Europe's Venice Commission, who said that the Armenian election code has the potential to ensure the conduct of the democratic elections, but legislation alone cannot and will not ensure this. Այս առումով թույլ տվեք մեջ բերեն Եվրոպայի խորհրդի Վենետիկի հանձնաժողովին, որտեղ ասված է, որ Հայաստանի ընտրական օրենսգիրքը ունի ամբողջ ներուժը ապահովելու ժողովրդավարական օրենսդրության, ժողովրդավարական ընտրությունների իրականացումը, բայց միայն օրենսդրությամբ սա հնարավոր չէ իրականացնել։ There has to be fair play without intimidation or infringements prior to election day, and there have to be effective procedures to follow up possible complaints and ensure fair remedies afterwards. Պետք է լինեն արդար խաղի բոլոր հնարավորությունները առանց վախի մթնոլորտի եւ առանց խախտումների նախքան ընտրությունների օրը եւ պետք է լինեն արդյունավետ ընթացակարգեր ընտրություններից հետո ներկայացված բողոքները քննելու, ուսումնասիրելու եւ դրանց ուղղելու հնարավորություններով։ Without this secure environment, there will be no genuinely democratic elections, and without genuinely democratic elections, there will be no improvement in the trust of citizens in the electoral system. Առանց անվտանգ եւ ապահով միջավայրի հնարավոր չի լինի իրապես ժողովրդավարական ընտրություններ իրականացնել եւ առանց իրապես ժողովրդավարական ընտրությունների ոչ մի բարելավում չի գրանցվի ընտրական համակարգերի հանդեպ քաղաքացիների վստահության հարցում։ In the case of local government, no improvement in the lives of citizens can take place without mayors and council members understanding that it is their responsibility to serve all citizens and not just those who voted for them. Thank you. Այս դեպքում տեղական իշխանությունները Այս դեպքում տեղական իշխանություններում քաղաքացիների կյանքում ոչ մի բարելավում չի արձանագրվի, եթե տեղի համայնքապետերը, քաղաքապետերը, գյուղապետերը, ինչպես նաև ավագանու անդամները չհասկանան, որ սա իրենց պատասխանատվությունն է ծառայել քաղաքացիներին եւ ոչ միայն նրանց, ովքեր քվեարկել են իրենց օգտին։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Questions? I'm happy to take your questions. Ուրախությամբ կպատասխանեմ ձեր հարցերին։ Mr. Dickinson is not taking questions, but please introduce yourself before. Պարոն Դիկենսը կընդունի ձեր բոլոր հարցերը եւ կպատասխանի, պարզապես հարց տալուց առաջ խնդրում եմ ներկայացեք, ինչպես նաեւ այն լրատվամիջոցը, որ դուք ներկայացնում եք։ Անուշ Մկրտչյան, Ազատություն ռադիոկայան։ Անուշ Մկրտչյան, Radio Liberty.
Ընդհանուր առմամբ դուք ասացիք, որ բավարարված եք ընտրությունների որակով եւ նկատեցիք առաջընթաց։ Այդ դեպքում ինչպես կբացատրեք, որ այսօր արդեն ոչ իշխանական ուժերը բավարարված չեն մեղմ ասած ընտրությունների արդյունքներից եւ չեն կարծում, որ դրանք անցել են օրինական։ You said that in a nutshell you are pleased with the results of the elections and you consider them to be in a nutshell democratic. In this case, how do you explain the fact that non-authority political parties are not satisfied with the results of the elections and they consider them to be dubious? This is the first question. You said also that it is technically well organized. And what about the content? Դուք ասացիք, որ տեխնիկապես դա լավ կազմակերպված էր, իսկ ինչ կասեիք բովանդակության մասին։ Լրացում ուղղակի Արմենիայի ռուսնանկերություն ակադեմիկան ընդհանուր գնահատական մեկ նախադասությունով ընտրություններից չհնչեց առաջընթացները, չենք լսել So Armenia TV company, you did not say in one sentence your opinion about the elections. You didn't say that in general it was a progress, these elections. Could you please answer shortly this question and then the question of my colleague? The overall comment with regards to the conduct of the overall conduct of the election content will have to be dealt with in terms of our full report. Ընտրությունների բովանդակության հետ կապված մեր ամբողջ կարծիքը մենք արտահայտենք այն ժամանակ, երբ որ կազմենք մեր ամբողջական զեկույցը. The election process, as we saw it, and reference has been made to concerns raised by political parties. We met all of the political parties before the election. Ինչ վերաբերում է ընտրական գործընթացին եւ հղում կատարվեց մեր բարձրացված հարցին։ Ուզում եմ ասել հետեւյալը. Մինչեւ ընտրությունները մենք հանդիպել ենք բոլոր կուսակցությունների հետ։ We are willing and able and available to listen to and receive representations from all the political parties following the election. Clearly, there has been insufficient time since midnight last night to gather that information. Մենք պատրաստ ենք եղել, պատրաստ ենք հանդիպելու բոլոր քաղաքական կուսակցությունների հետ, լսելու նրանց կարծիքը եւ ստանալու նրանց արդյունքները։ Ակնհայտ է, որ 3 կեսգիշերից հետո, երբ որ ավարտվել ընտրությունները, մենք հնարավորություն եւ բավարար ժամանակ չենք ունեցել նրանց բոլորի հետ հանդիպելու համար։ This is only an interim report, and when we have considered fully all of the observation teams' individual reports together with information which parties are welcome to feed back to us, it is then and only then we will be in a position to give a broad assessment of the totality of the election. Սա միջանկյալ զեկույցն է, միայն այն բանից հետո, երբ որ մենք հանդիպենք մեր թիմի բոլոր անդամներին, լսենք նրանց կարծիք, հավաքենք նրանց հաշվետվությունները, լսենք մարդկանց, կուսակցության ներկայացուցիչներին, միայն նրանից հետո մենք կարողանանք ամբողջական տեսքի բերել մեր կարծիքը եւ վերջնական զեկույցի մեջ դա ներառել։ Can I just add one thing in relation to the question about the technical preparedness for the election? The comment was made only in respect of what we saw, in respect of the election material, the distribution of ballot papers, the secrecy of how people voted. It was simply just the technicalities of the paper. That was not a comment on the overall outcome of the election. Խաղտանայի պատասխանել ձեր հարցին կապված ընտրությունների տեխնիկական պատրաստվածության մասին։ Մենք այս հայտարարությունը անում ենք հիմնվելով այն բանի վրա, ինչ որ մենք տեսանք, ընտրությունների տեխնիկական կազմակերպվածությունը, քվեաթերթիկների ներկայացումը, քվեարկության գաղտնիությունը, սա այն է, ինչ որ մենք տեսանք կապված ընտրությունների տեխնիկական մասի հետ։ Armnews TV company. Բարձրել է մի քիչ եթե կարելի է։ You express your preliminary concerns based on your conversation with the people that you have met before the elections. And you said that in the polling stations you have seen too many NGOs and media outlet representatives, and you did not have a clear understanding about the number of these people, and their mission was ambiguous for you.
Դուք մտադիր եք նաև այդ ուժի ներկայացուցիչներից լսել եւ նրանք բարձրաբանում թե ինչու են այդ քանակի լրագրող ուղարկել, որոնք իրականում լրագրող չեն եւ չգիտեն ով իրենց խմբային։ And it was well known which political parties sent so many representatives of media outlet representatives. Are you going to have meetings with the representatives of that political party and ask them why did they send so many media representatives? We're not going to embark on a further round of meetings with political parties. We will now enter into written processes and questions in those areas that we wish to seek clarification in. But be assured that we have our own questions and we will be seeking clarification from all of the interlocutors, and everyone will be given an equal opportunity to make their views known to us. Մենք անձնական հանդիպումներ չենք պատրաստում ունենալ քաղաքական կուսակցությունների հետ։ Այս պայից սկսած մենք մեր գրավոր հաղորդակցություն ենք ունենալու բոլոր այդ ուժերի հետ, նրանց ենք ուղարկելու մեր բոլոր գրավոր հարցերը եւ սպասելու ենք նրանց կողմից բարձրաբանումներ մեր կողմից տրված բոլոր հարցերին։ It is only when we complete our final written report, and indeed it is given an opportunity for debate in our own democratic Congress, that we will have a final report. Միայն այն բանից հետո, երբ որ մենք ստանանք բոլոր պատասխանները, եւ միայն այն բանից հետո, երբ որ կոնգրեսում մեր մեջ արդեն մեր ժողովրդավարական բանավեճերը քննարկումները ավարտենք, միայն դրանից հետո մենք մեր վերջնական զեկույցը կհրապարակենք։ It is my hope that at that time all of the parties, all of the interlocutors, all of the NGOs, all of the election commissions, and anyone who has an interest in yesterday's election will read that in detail and will take on board our comments and recommendations. Եվ հուսով եմ դրանից հետո հասարակական կազմակերպությունների, կուսակցությունների, լրատվական միջոցների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, ինչպես նաև բոլոր այլ շահագրգիռ կողմերը կկարդան ամենայն մանրամասնությամբ մեր վերջնական զեկույցը եւ այդ զեկույցում արված մեր առաջարկությունները հաշվի կառնեն հետագայի համար։ It is by people's actions that they will be finally judged, and I have no doubt we will have the opportunity to come back and see in future elections whether or not our recommendations and ideas have been taken on board. Մարդկանց պետք է դատել ըստ նրանց գործողությունների եւ ես դες վստահեցնում եմ որ ապագայում մենք նույնպես հնարավորություն կունենանք գալ եւ դիտարկելու հայաստանյան ընտրությունները եւ այդ ժամանակ կտեսնենք արդյոք մեր կողմից արված առաջարկությունները ընդունվել են ի կատարածման։ Քարակ Փարասյան Gala TV company. Տեղամասերում ընտրություններին 10 մինուտեր արդյոք մտածեցիք որևէ տեղամասում որ գազերներով ընտրողներ էին տեղափոխում որ մարդկանց ուղղորդում են նման բաներ նկատել եւ արդյոք պատրաստում եք You said that the members of your delegation were deployed to more than 100 polling stations. Could you please tell me, did you note that people would be brought to the polling station in minivans, that people would be guided how to what to do, whether you've noted them, and are you going to follow up on this observation if you've done so? Those observations were noted by our observation teams, and indeed I noted them myself at a number of the polling stations that I visited. It's an area which we will comment on in our full and detailed written report. Մեր առաքելության անդամները, որոնք այցելել են տարբեր տեղամասեր, նկատել են դա, ես ինքս այցելելով այդպիսի տեղամասեր նկատել եմ դա, եւ սրա ուղղությամբ մենք մեր դիտարկումները կհաղորդենք մեր վերջնական համապարփակ զեկույցում։ Of itself, providing transportation to polling stations is not an uncommon practice across many European countries. Եվ ձեզ կցանկանայի տեղյակ պահել, որ շատ եվրոպական երկրներում տրանսպորտային միջոցների տրամադրումը ընտրողներին, որպեսզի նրանք գան ընտրատեղամաս, ոչ հազվադեպ հանդիպող երևույթ է։ Indeed, in my own country, many people will accept transport from the party that they're not going to vote for in order to tie up their resources on election day. Իմ սեփական երկրում բազմաթիվ ընտրողներ կընտրեն ոչ իրենց համակիր կուսակցության կողմից առաջարկվող տրանսպորտային միջոցը գնալու քվեարկելու, որպեսզի այդ օրը իրենք կարողանան իրենց ռեսուրսները տնտեսեն։
Կենտրոն TV company. Պարոն Դիքսոն, ձեր նախնական հանդիպումներին անդրադառնանք, դուք ասացիք, որ մտահոգիչ եք համարել իշխանությունների կողմից վարչական ռեսուրսի կիրառումը, նաև ընտրողների ձայների գնման մեխանիզմը։ Mr. Dixon, you said that during your meetings before the election day, you have also heard the concern that the administrative resource has been used, and also there were cases of vote buying. Ընտրության օրը դուք այդպիսի խախտումներ արձանագրել եք ընտրողների ձայների գնման եւ վարչական ռեսուրսի կիրառման շրջանում։ On the day of the elections, did you witness any kind of infringement concerning vote buying or abuse of administrative resource? Those issues have been reported to us. We will be giving them detailed consideration. We will give all of the parties the opportunity to further add to those comments to us. We can also review any photographic evidence which is submitted to us, and indeed we may indeed have some photographic evidence of our own. Այդ մտահոգությունները մեզ հաղորդել են, մենք բոլոր կուսակցություններին հնարավորություն կտանք, որպեսզի իրենք մեկնաբանեն այդ մտահոգությունների հետ կապված, եւ եթե լինեն լուսանկարչական ապացույցներ կամ միջադեպեր, նրանք նույնպես հնարավորություն կունենան մեզ փոխանցելու այդ միջադեպերի հետ կապված լուսանկարները։ Can I give you an assurance that our detailed report will consider that issue and we will consider it and report on it? Ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ մեր վերջնական մանրամասն զեկույցի մեջ այդ հարցին մենք անպայման անդրադառնալու ենք։ Մեկ եթե կարելի։ When are you going to publish your final report? Yeah, it will be the final report will be published at the Congress meeting in October in Strasbourg. Վերջնական զեկույցը հրապարակվելու է կոնգրեսի ժողովում Ստրասբուրգում հոկտեմբեր ամսին։ Սոնա Հարությունյան, հրապարակ newspaper. Երեք ընտրական տեղամասները բացվելուց անմիջապես հետո հակառակ օրենքի պահանջին տեղամասի անմիջապես Բաքվում խմբված 20-25 տղամարդիկ կային, որոնք մենք տեղական լրատվամիջոցներս անվանում ենք թաղային հեղինակություններ։ Նրանք անարգել երումություն էին ընտրական տեղամասեր եւ ակնհայտորեն ուղղորդում էին ընտրողներին, դրա մասին խոսեցին նաև կազմակերպության մի քանի դեպքեր։ Արդյոք դեր դիտորդները արձանագրել են նրանց երումություն տեղամասեր, այդ ուղղորդման դեպքերը եւ արդյոք So yesterday, right after the opening of the polling stations, we could observe some 20-25 so-called tough guys of the districts standing there, guiding the voters, telling them how to vote. Have your observers noted anything of this kind? I mean, this kind of congregation of so-called tough guys in the proximity of the polling stations? And if you've noted, whether your final report is going to reflect on this phenomenon? Sadly or otherwise, it is not a phenomenon just of Armenia, and in many countries, many well-developed European countries, representatives of parties who, in one person's perception, may be there to enforce support for a particular party, is not something that I am unaware of. However, I think դժբախտաբար բազմաթիվ եվրոպական երկրներում, նույնիսկ զարգացած, այսպես կոչված եվրոպական երկրներում, դա այնքան էլ հազվադեպ երևույթ չէ, երբ որ այս կամ այն կուսակցության կողմնակիցները հավաքվում են եւ փորձում են մարդկանց այս կամ այն կերպ փորձել ուղղություն կամ ուղղորդում տալ։ What is more important than that is the secrecy of the ballot box. That the individual citizen, regardless of who speaks to them or who stands outside a polling station, can have the confidence that their vote is secret, and that is what is important. Ամենակարևորը դա քվեարկության գաղտնիությունն է, որպեսզի յուրաքանչյուր անհատ քաղաքացի վստահ լինի, որ անկախ այն բանից թե ով է կանգնած դրսում, ով է ուղղորդում, նրա քվեն լինի գաղտնի եւ նա ունենա գաղտնի քվեարկության ամբողջական հնարավորությունը։ So do you consider it normal when in the court right in the proximity of the polling station, the tough guys are congregating? Many countries, my own as an example, will not allow anyone inside the courtyard or beyond the public footpath or public realm into a polling station.
there is always room for refining and dealing with those rules, and that's obviously a matter for the Central Election Commission to deal with those things. For me, the core issue is that the citizen has confidence that their ballot, no matter who they vote for, is absolutely secret. Շատ երկրներ, այդ թվում նաև իմ սեփական երկիրը, որոշ ինչ-որ կոնկրետ կանոններ ունի սահմանած այդ ընտրատեղամասի բակի կամ ինչ-որ պերիմետրով հեռավորության վրա, որը կոչվում է հանրային տարածք։ Դա արդեն յուրաքանչյուր երկրի լուծվելու գործն է, եւ ես կարծում եմ, որ միգուցե ձեր ընտրական ընտրական հանձնաժողովը ավելի դերացուցիչ մանրամասներ սահմանի, թե ինչ հեռավորության վրա ինչ պետք է կարվի։ Ինձ համար մի րոպե Ինձ համար կարևորը այն է, որպեսզի քաղաքացին ունենա վստահություն իր քվեի գաղտնիության համար եւ անկախ այն բանից թե ում է տալիս իր քվեն, այդ քվեի նետման քվեարկության գործընթացը լինի գաղտնի։ If the citizen truly has confidence in the secrecy of the ballot, then they should have no fear from whoever is standing outside. And a bit like the transport to the polling station, they should just say to everybody who asks them, did you vote for me? And you just say yes to everyone. Կարևորը որպեսզի քաղաքացին ունենա վստահություն, որ իր քվեն գաղտնի է եւ անկախ այն բանից թե ինչ տրանսպորտի միջոցով է նրան տեղափոխում ընտրատեղամաս եւ անկախ այն բանից թե դրսում ով է կանգնած եւ եթե նրան հարցնեն դու քվեարկեցի իմ օգտինը հանգիստ կարող է պատասխանել այո ես քվեարկել եմ քո օգտին կարևորը ինձ համար նրա քվեի գաղտնիության ապահովումն է Question CivilNet Այսօր որևէ հանդիպում որևէ կուսակցության ներկայացուցիչների հետ եղել է թե ոչ եւ դրանից ելնելով ես իմ երկրորդ հարցը So my first question is did you meet any representative of any political party today and based on your answer I will ask my second question We have not met any representative of any political party today. Այսօր մենք ոչ մի կուսակցության, ոչ մի ներկայացուցչի հետ չենք հանդիպել։ Այդ դեպքում ես ուզում եմ հարցնեմ ծայրում նստած տիկնոջ ձեռքի գրիչի վրա հանրապետական կուսակցության լոգոներ իմ օպերատորը ինձ ասեց արեց եւ ես ուզում եմ իմանամ դա պատահականություն է որտեղից է Depend that the lady sitting in the corner of this table has the logo of the Armenian Republican Party and my cameraman has noted it. Is it just by chance or how come you have this pen in your hand? Well, first of all, may I assure you that there have been no meetings today and we all have pocketfuls of pens. I have Marriott Hotel, I have Congress of Europe. Indeed, I have one of these as well. The pen was probably picked up somewhere along the way, but please be assured they are not in any shape or form, any way are we indicating our support for any political party. And if other political parties want to give me their pens, I'll happily take them. Ուզում եմ նախ եւ առաջ ձեր հավաստիացնել, որ այսօր մենք ոչ մի կուսակցության, ոչ մի ներկայացուցչի հետ չենք հանդիպել։ Ինչ վերաբերում է կոնկրետ այդ գրիչին, ինչպես նշեցինք, մենք բոլորի հետ հանդիպել ենք, հնարավոր է որ ինչ որ մի տեղից ձեռքին հայտնվել է Իմ գրկանում կա Մարիոտի, մեր կոնգրեսի եւ այլ գրիչներ։ Եթե ինչ որ մի կուսակցություն ցանկանում է, մենք ուրախ կլինենք բոլոր կուսակցությունների բոլոր նմանատիպ պիտույքները վերցնել։ However, you have raised an important point. Սակայն դուք մի կարևոր հարց բարձրացրեցիք, and I will ensure that in future Congress observation delegations are extensively sensitive to ensuring that we only use our own pens at all times. Բայց ուզում եմ դուք շատ կարևոր եւ զգայուն հարց բարձրացրեցիք եւ մենք ամեն ինչ կանենք որպեսզի ապագայում կոնգրեսի ներկայացուցիչները օգտագործեն միայն մեր սեփական գրիչները։ Շարունակելով հարցել, ինչու է զեկույցը տպագրվում CivilNet-ում, որը կապվում է տեխնացուներից մեկի անվան հետ, նույն Վատան Օսկանյանի, որը բարեկարգիչ Հայաստանից։ Չհասկացա, մի հատ նորից ասա։ Զեկույցը մեզ ասին CivilNet-ում է, չէ՞ տպագրվում։ He said that you are going to publish your report in CivilNet. I said no. So, this gentleman understood that you are going to publish your report on CivilNet. So there's misunderstandings on this people. That is a complete misunderstanding. Our report will be published on our report will be published on the Congress website. That is the only place it will be published, but others are free to signpost their Սաթյուրիմացություն է, մեր զեկույցը հրապարակվելու է միայն կոնգրեսի ինտերնետ կայքում, որը այստեղ կա, միայն կոնգրեսի կայքում։ Դրանից հետո հրապարակվելուց հետո ցանկացածը կարող է դա վերցնել։ Շատ էականորեն
անցնում է այդ սահմանը, ապա կենտրական ընտրական հանձնաժողովը պարտավոր է դիմի վարչական դատարան եւ տվյալ կուսակցությանը ընդհանրապես տեխնացությունից հանի։ Այսինքն չեղյալ համարի դրա գրանցումը։ If any political party considerably exceeds the limit of the expenditures, then the Central Electoral Commission is entitled to go to the administrative court with a claim to cancel the registration of that political party for the given elections. Ուրեմն Հայաստանի Հանրապետական կուսակցությունը տարածքում բացել է մոտ մի 300-ից ավել շտաբներ, որոնց ծախսը ակնհայտ մի քանի անգամ գերազանցում է։ So the Republican Party of Armenia has opened several hundred campaign offices, and the cost for these campaign offices several times is higher than the stipulated threshold. Սակայն կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ մի բան չի ձեռնարկել եւ թողել է տվյալ կուսակցությանը որպես տեխնացու ինչպես է դուք դա գնահատում։ However, the Central Electoral Commission has not taken any steps, and it has left the Republican Party of Armenia as a candidate. What is your assessment of this situation? I don't have a specific assessment of the association, but what I will say is that it is important that the electoral code is followed to the letter. Այս կոնկրետ իրավիճակի հետ ես ոչ մի գնահատական չունեմ, միայն կարող եմ ասել, որ պետք է պահպանել ընտրական օրենսգրքի տառը, and that citizens, NGOs, other political parties, investigative journalists, indeed anyone in the country who wishes to challenge a situation under the code should first of all be free to do so, and should do so in accordance with the rules laid down. Քաղաքացիները, հասարակական կազմակերպությունները, կուսակցությունները, հետաքննող լրագրողները, եթե ցանկանում են նմանատիպ դեպքերը տեսնել, լուսաբանել, հետապնդել, ապա նրանք պետք է բոլոր հնարավորությունները ունենան դա անելու եւ դա հասարակության ուշադրության առարկա դարձնելու։ We expect all complaints to be taken seriously, to be thoroughly and properly investigated, and that the outcome should be printed and available for everyone to see. Մենք ակնկալում ենք, որ բոլոր բողոքները հաշվի կառնվեն, լրջագույնս կմոտենան դրան, կհետաքննվեն եւ դրա արդյունքները կհրապարակվեն։ If dissatisfaction remains after an election commission has considered a complaint, then there should be free and adequate resources available to take that matter to a legal court, and that court should be seen by all of the citizens to give free and fair determinations on those matters. That is a key test of democracy. Եվ եթե ընտրական մարմինները չեն կարողանում քաղաքացուն համար բավարար պատասխան տալ տվյալ խնդրին, ապա քաղաքացին պետք է իրավունք ունենա իր բողոքը ներկայացնել դատական մարմիններին այդ իր կողմից բարձրացված բողոքին իրավական լուծով տրվելու, եւ քաղաքացին պետք է վստահ լինի այդ դատարանի կայացված վճռի անառության մեջ։ Դա է ժողովրդավարության անաչառ լինելու տեսքը։ Իրենք ընդգրկելու են նման ակտումներ իրենց ռեպորտի մեջ։ Are you going to incorporate such irregularities in your final report? We will deal with any matter which any party raises with us, and we will give it due and appropriate consideration. Մենք անդրադառնալու ենք ցանկացած կողմից բարձրացրած հարցին եւ բոլոր հարցերը մենք մանրազնին ուսումնասիրելու ենք։ If there's anyone else in the room who has one other question, I'll take that. Վերջի հարցը, եթե and the lady has a Marine իրավունք թերթ, which means law. Հայաստանի քաղաքացիները բավականին ամուսնալությամբ են վերաբերվում միջազգային դիտորդական կազմակերպությունների, դա ինչի հետ կկապեն։ The citizens of Armenia have got lack of confidence in regard of international observation missions. How do you explain this? I am not in a position to explain it on behalf of any other mission, but what I wish to do is provide you with my assurance and the assurance of this mission that we have taken and will take seriously all of the aspects that we have observed over the last number of days in this particular election. Ես չեմ կարող մեկնաբանել կամ գնահատականներ տալ նախկին դիտորդական առաքելությունների հետ կապված, կարող եմ ասել, որ մեր դիտորդական առաքելությունը ամենայն լրջությամբ է ընդունել եւ ամենայն լրջությամբ է ընդունելու այս ընտրությունների հետ կապված մեր բոլոր դիտարկումները։
Looking to the future, նայելով ապագային, Armenia, as a member of the Council of Europe, Հայաստանը որպես Եվրոպայի խորհրդի անդամ is participating in an action plan which is financially supported in part by Congress. Մասնակցում է մի ծրագրի, որը մասնակիորեն ֆինանսական աջակցություն է ստանում նաև կոնգրեսի կողմից, And that includes areas of strengthening both democracy, political parties, administration and election. And it is by working together doing those things that we will help to build true confidence in democracy. Եվ Հայաստանը այդ ծրագրի նպատակն է ուժեղացնել քաղաքական կուսակցություններին, ժողովրդավարությանը, վարչարությանը, ընտրական գործընթացներին եւ միայն համատեղ ջանքերով մենք կարող ենք իսկապես վստահությունը ձևավորել։ Thank you very much, everybody. Շատ շնորհակալություն։ Thank you. Եվ այսպես ամփոփելով քիչ առաջ տեղի ունեցածը դուք լսում եք Եվրոպայի խորհրդի տեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսի նախնական զեկույցն ենք մենք ականատես եղանք նոր պատվիրակության ղեկավար Ստյուարտ Դիքսոնը իր խոսքում նշեց, որ ընդհանուր առմամբ առաջընթաց է նկատում, բավարարված են ընտրություններից, խաղաղ եւ կանոնավոր է դրանք եղել տեխնիկապես լավ կազմակերպված, չնայած մի քանի միջադեպերի նշվեց, որ քվեարկության գաղտնիությունը ապահովված է եղել, թանակի հետ կապված որակական խնդիրները բարելավվել են, իր նշումներով նաև ընտրատեղամասերում միանգամից 15 ընտրող միաժամանակ չի եղել, այսինքն այս տեսանկյունից նույնպես նորմալ է եղել ընտրությունները, սակայն խոսելով իրենց մտահոգությունների մասին, պատվիրակության ղեկավարը նշեց, որ կոնկրետ տեղամասերում հանդիպել են իրենց դիտորդները տեղական դիտորդների, լրատվամիջոցների ներկայացուցիչների եւ դրանց քանակը այնքան շատ է եղել, որ մի քիչ կասկածի տեղիք է տվել, թե արդյոք այդ մարդիկ կոնկրետ քաղաքական կուսակցությունների եւ կոնկրետ քաղաքական դաշինքների շահերից ելնելով չեն հայտնվել ընտրատեղամասեր։ Պատվիրակության ղեկավարը կոչ արեց, խոսելով խնդիրների մասին, նաև ասեց, որ իրենք տեղեկատվություն ունեն այն մասին, լսել են, որ որոշ հաղորդագրություն են ստացել, որ պետական ծառայողների վրա ճնշումներ են գործադրվել, եղել են քվեների գնման դեպքեր, սակայն դրանք կոնկրետ փաստերով, քանի որ չկան, դրանք խուսափեցին որևէ կոնկրետ գնահատականներ տալու այս երևույթներին։ Հղում տալով իրենց ապագա զեկույցին, որը կհրապարակվի վերջնական զեկույցը հոկտեմբեր ամսին Ստրասբուրգում։ Նաև պատվիրակության ղեկավարը կոչ արեց Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որպեսզի վերջ դնեն այս ամենին, այս թեկուզ ոչ հավաստի ինֆորմացիային, սակայն հասարակության մեջ շրջանառվող այս լուրերին, ասելով, որ եթե դրանք չարվեն, ապա վախի մթնոլորտ կանխիկ գումարը այս դեպքում չի վերանա այս ընտրություններից։ Թերևս այսքանը մանրամասները արդեն մեր ռադիո ռեպորտաժում։ Շնորհակալություն։